Ռուսաստանի Նովոսիբիրսկ քաղաքում 3 մայիսին հաղթանակի տոնի կապակցությամբ տեղադրվել է Սովետական Միության ղեկավար Իոսիֆ Ստալինի կիսանդրի։ Հուշարձանը տեղադրել են Նովոսիբիրսկի մարզի կոմունիստական կուսակցության մարզային գրասենյակի բակում։ Հավաքվել էր մի քանի 100 մարդ, այդ թվում նաև Նովոսիբիրսկի քաղաքապետ Անատոլի Լոկեցևով, կոմունիստը։ Կոմունիստ քաղաքապետի խոսքով Սովետական Միության ժողովուրդը հենց Ստալինի ղեկավարության ներքո է կարողացել հաղթել պատերազմում և վերականգնել երկրի տնտեսությունը այդ աղետալի պատերազմից հետո։ Նրա ավանդը հսկա է և մենք թույլ չենք տա ինչ-որ լիբերալների կեղծել մեր պատմությունը, 3 հայտարարել էր Նովոսիբիրսկի քաղաքապետը։ Ապրիլին հիշեցնեմ, Լևադա կենտրոնը հարցում էր անցկացրել, որի արդյունքների համաձայն Ստալինի քաղաքականությունը դրական են գնահատել հարցված ռուսաստանցիների շուրջ 70%-ը, սա ռեկորդային ցուցանիշ է։ Դա мне нравится идея, мне нравится то, что памятник устанавливают. Այսքան բարձր Ստալինի պարկանիշը չի եղել Ռուսաստանում 2000 թվականից սկսած, երբ սկսել են նման հարցումներ անցկացնել։ Я думаю, что он должен быть, ну не здесь, а в самом центральном месте города. Ռուսաստանցիների միայն 20%-ն է ասել, որ վատը վերաբերվում Ստալինին, իսկ հարցվածների 46%-ը համարում է, որ Ստալինյան բռնաճնշումները արդարացված են և անհրաժեշտ էին մեծ արդյունքների հասնելու համար։ Լևադա կենտրոնը փաստում է, որ տարեցտարի Ստալինի նկատմամբ համակրանքը Ռուսաստանում մեծանում է։ Մինչև 2011 թվականը, օրինակ, Ստալինի քաղաքականությունը, որին զոհ էին դարձել միլիոնավոր մարդիկ Սովետական Միությունում, արդարացնում էր հարցվածների միայն 30%-ը կամ ավելի քիչ։ Վերջին տարիներին, սակայն, Ստալինի նկատմամբ վերաբերմունքը Ռուսաստանում զգալիորեն փոխվել է։ Նույնիսկ ֆիլմերում ռուսաստանցի ռեժիսորները այլևս չեն համեմատում նրան Ադոլֆ Հիտլերի հետ և նա հաճախ ներկայացվում է որպես դրական հերոս։ Այս ֆոնին այստեղ Ռուսաստանում մեծ աղմուկ էր բարձրացրել Ստալինյան ճամբարների մասին «Կալմա մեր վախի հայրենիք» հայտնի լրագրող Յուրի Դուդի ֆիլմը, որը համացանցում մի քանի շաբաթում 12 միլիոն մարդ է արդեն դիտել։